զմեսքան չում էր հարազատ որան, միշտ հավատարիմ իր կարոտով, մերն է լինելու այս որ։ Եվ ավենական մեր հայկական հոերը, կիմանան բոլորը, մեր անուն է հայկական բանա։ Thank you.
սալին որպես ազգային ժողովի նախագահ, մյուս տարի ասենք որպես ազգային ժողովի նախագահ դուք չլինեք մայիսին։ Այս աշխարհում ամեն ինչը լինել է բոլորը։ Հետո ածեմ եմ միտը, եթե դերում մահացած բանկա։ Ես ծրագրում եմ ռելը։ Չէ։ Ես կոֆի նոր ապարատ քեզ կտամ։ Բայց դուք նախատեսել եք Նիկոյան։ Բան Նիկոյան, ամեն դեպքում դուք նախատեսել ուրախ եք։ Շատ ուրախ եք։ Բան ուրախ չէ մարտանագի օրը։ Եթե ձեզ եմ տեսնում։ Գուցե դες պաշտոնը։ Այդ առաջ խաղացում ես պաշտոնը։ Պաշտոնը առաջ խաղացում։ Հետ չտանեն առաջ չեն տան։ Հետ։ Ախարա։ Դες բանն մի ասա։ Ասենք ախարա։ Լավ ասեցի։ Դեր եմ իսկ պատրաստ դրագրումների շրջապատը։ Այսինքն կարելի ասել, մենք կարող գրատություն կարդալ, ինչպես ներքի բայց հայտնի Սամվել Նիկոյանը։ Մրցակիցն է ծախսել։ Չէ, քու հետ ով կարող մրցի այդ ցավը։ Արապիր թաղամասի վետերանի խորհրդի անդամ 79-րդ հայկական կողմի դիվիզիա 43 թվին ստացավ Թամանյան դիվիզիան։ Ես եղել եմ լավ զինվոր, դիպուկ խփող եմ եղել, սնայպեր։ Որ թվեր։ Դրան միացրա միկրոֆոնը։ Դա 43, 44, 48։ Դա մենք ինձ ջոկ գրել։ Եվ որ խրիմ ազատեցինք, Հայաստանից նվերներ եկավ, ծանրոցներ։ Խերսոնի Հրվանդանում լավ քեֆ ենք առել։ Թաթուլ Լարչունյանի խումբն էլ եկել, լավ գերեր խմել, քեֆ ենք առել։ Էքան բան։ Պապ, քանի տարեկան ես։ Քան 5 տարեկան։ Չէ, իսկական քանի տարեկան ես հիմա։ Հիմա ինչքան եմ դավա։ Չէ, գիտեմ։ 88։ Լարի, արի, դիկ։ Դավճան բաչական։ Որտեղ ես կրվել, պապ, դիքի չլո պապնի մանա, որտեղ ես կրվել։ Ասացի կեր չխրիմ։ Հետո բանը եւ որ խրիմ ազատեցինք, ինձ հետ ուղարկեցին Բագրան Բոյչ։ Բանը, Բայանտուր, Քելենի եւ այլ եւ այլ հետ Թուրքիայի սահմանը։ Շուշիի ազատագրումը մեծ ընդարտանի ոգին մեր զինվորների ու սպաների արյան մեջ էր քրիստոնյա ուխտի հավատամքով։ Նորից մայիս էր, ու երկրի կանչով ոտքի ելան հայորդիները, ու գիտեին, որ կանչն այդ գալիս է դարերի խորքից, իրենց է անցել նախնիների արյան ու գործի հետ, և կանչն այդ անուն ունի պայքար, և վախճան ունի հաղթանակ։ Շուշիի վրա պարզված ազատության դրոշը մեր բաղձանքի ու ոգու միասնական արհավատչյան է։ Հավերժ փառք մեծ հայրենականի մարտի դաշտերում իրենց գլուխը դրած հայ մարտիկների, Ղարաբաղի, Շուշիի ազատագրման հերոսների պայծառ հիշատակին։ Լրության րոպե։ Thank you.
Դուք ճանապարհ տվեք։ Լցրածա մեջ է։ Այո, այո։ Հա, դուք ճանապարհ տվեք։ Եղունի չէ, ձերնա դա իրար։ Հա՞։ Դա էլ ապսը բերեք։ Ռավ ծրցնես գնալու։ Պատրաստեք։ Բրավո։ Բրավո։ Այո։ Ի՞նչ կցեք։ Ի՞նչ կցեք։ Լավ, լավ։ Աջակները փոխվել է, ճիշտ կերամիկա է։ Մենք մասնավորապես հետաքրքրված ենք ՀԿ-ի համար։
Դրանով եք ուրախանում։ Ոչ, չափսա։ Մենք շուշի հաղթանակով ենք ուրախանում։ Ձեր տանիքում ուշպես եք մայիսի։ Պետակցությունն այլ է ուրախանալու։ Մեր երեխաները խուշիոշով սպասում են այս տոնին, որովհետև նրանք շատ են սիրում մայիսյան տոնին, ինչպես բոլոր երեխաները։ Երևի լավ խորը չեն գիտակցում, թե ինչ հաղթանակների մասին են խոսքը, բայց տոնական տրամադրությունը Պար վարչապետ, ինչի տոնական դրամադրություն չկար, նախորդական պաստառներ, աուրա չկար Մայիսյան երաթոնի ավիվ, դուք չանաչար սխալվում եք։ Հանուր ձեր կերազեն ինչոր, ահա ես մանտալում։ Միշտ այդպես ժպիտը թող ձեզ ուղեքսի ամբոչ կանք։ Նախանցատար միասին ենք ստատի շապատ երի։ Ուզարել ենք միասին նշելու։ Այս ենք տոնական դրամատրության, որ մեր ժորնալիստները չասեն բացակայում է տոնական դրամատրության։ Մենք էլ դուք չեն դողում վետերանների հետ բայց այլոս ախր մենք էլ ենք, գոնե մի քանի գտալ են մեն ապսեից ոտեի, որ չասեն այդ դուք կերակրատաշտակից չենք օգտվում։ Բայց ասեն, բավականին մոտորոք ասեն ձեզ, չենք օգտվում, բայց դե հա մոտ եք։ Ուզում ա ամբողջության վերս լինիք Եմ մերսերը փոխադարձել եմ հասկացամ որ ես հասկացել եմ վերջի ես գոնե մի երկու տարվա ընթացքում Բայց ճիշտ է, փոփոխությունները շատ են լինել, ինչպես հանրապետականի նախընտրական ռոզումը բանտարանում հավատակ որ փոխել շատ են լինել այդ փոփոխությունները։ Այո, դենելու են այնպիսի փոփոխություններ, որ մեր ժողովրդի կյանքում սկսած։ Մեր ժողովրդի կյանքը բարելավել է բոլորն։ Բայց Եվ ընդհանրապես մի քանի օրից հետո ամեն ինչ բացվի։ Իսկան նախնական սցենարներ։ Նախնական 16-րդ սցենար։ Վերջ, վերջացնում։ Բարև Պատո ջան, բարի աշխորժակ լավյու քամսի։ Ամենալավ բանը մեր պատերազմի բոլոր մասնակիցների ամենակարևորը Абгая Розалия Сергеевна. Я заслуженная учительница. Вас договор услышали? Я в патриазме с Казбитом Чеверч в Масловице. Проведев Елевин Болорис Покер, Сунен Герду Фош, Шат Акиш. Եսի ուսումնալ է տարիքի բարսումց, գլուխ եմ խոնարում հայրենական նեց պատերազմի շուշի ազատագրողների և նրան որոնց շիրիմները այսօր հանգչում է աշխարի տարբեր ծարքերում, նրանց հիշատակի նրանց ավելի ճիշտ տենդանի տենացը, որ մեր հայ ժողովրդի մշտապես խաղաղության արևը շարակունի։ Հառողջ չէ։
մենք հպարտանում ենք մեր կառավարությունը բանակով, որ կարողացել է այդպիսի արդյունքներ հասնել։ Մենք մեր սերունդը էստաֆետան խոխեցինք 6 իրենց և հպարտենք դրանով։ Գիտեք, մենք արյուն ենք տեսել, մեր մոտ ընկերների մահն ենք տեսել, և մենք ցանկանում ենք, որպեսզի մեր երկիրը առանց պատերազմի ապրի, որ միշտ երկինք այսպես պայծառ լինի, իսկ մեր երիտասարդությունը հաջողակի և լավ կյանք ունենա։ Շնորհավոր բոլորի մեր Շուշի 20-ամյակի և մեծ հայրենական պատերազմի հաղթանակի բավականի մեծականակ դիտեցին մեր ընտրությունները և իրենց գնահատականը ձեզ պարզ է։ Դրանց հետո ես հասկանում եմ շատ դժգոհ մարդիկ կան, շատ դժգոհ կուսակցություններ կան իրենց թվից, որովհետև իրենք նախորդ թիվ են հնակարգում, իսկ այդ թվերը եթե գումարենք 500-ը անցնում էր։ Բնական է ընտրություններից հետո այդ թվերը չէին լինելու և լինել ռեալ, այնինչ հասարակությունը ընտրող է ինքն իրեն տալու։ Եվ հիմա որոշ քաղաքական ուժերի մոտ կա դժգոհություն, բայց դա ոչինչ։ Դուք ասում եք ռեալ, ամբողջ ընդրակերտիկներ բաժանեցին ու գերտվեցին, ներողություն, ներողություն, ուրեմն ընդրակաշարքը ուրիշ, ընդրակերտիկը ուրիշ, հաղթումները ուրիշ են, դրանք տարբեր բան են, դուք չշփոթեք մեր ուրեմն երբ դուք ասում եք, ես ուզում եմ ձեզ հավատալ, երբ դուք ասում եք, որպես հայ մարդ եք, լրագրողներ եք, միգուցե ինչ-որ ինֆորմացիա ունեք, երբ դուք ասում եք, ես ուզում եմ հավատալ, ու ասել, որ դա շատ վատ բան է։ Հաջորդ ընդրությունը մեր հիմնական խնդիրը լինելու է դրա բացառումը։ Մենք հազար մի խնդիրների վրա ուշադրություն դարձրեցինք, հազար մի խնդիրների, և այսպիսի ընդրություն, ինչպիսի մենք ունեցանք, մեր ժողովուրդը իրականացրեց, կատարեց այսպիսի ընդրություն, մենք չենք ունեցել իմ ազգական կարծիքով։ Բայց անշուշտ մենք կարող ենք ավելի լավ անել, պարտավորենք ավելի լավ անել, և մենք դա կանենք, նախագահական ընտրությունը, այն ընտրությունը, որ հիմա դուք պատրաստում եք, նշեցիք կամ պատրաստում եք նշել, հաջորդ ընտրությունը այլևս չեն։ Հազար ու մի խնդիրներ կա, այդ խնդիրները մենք կարողացանք լուծել։ Եթե հիշում եք նախկինում ինչ խնդիրների մասին էի խոսում, քիվատուկը գողացան, քիվատերտիկները գողացան, լույսերը անջատեցին, չգիտեմ, ուրեմն հիմա դրանք վաղ անցյալում են դրանք, նու անցած են։ Շնորհում հերոսերա ու ոքի ընդառում ամեն ընդող հերոսիդ է հազար օրեր ծնվում ոչ շնորհում հերոսերա լույս ոքի ընդառում եւ ապրում են հավիտյան մեր մտքում մեր սրտում Շիկնում հայոց ու իպոտի ընդարում ես թորգոմ կնյազան ծնված 20 հոկտեմբեր 1920 թվի, համաշխարհային երկրորդ պատերազմը սկսավ 1941 թվի հունիս 22-ին, դեկտեմբերի 31-ին մեկ օր տունը չմնացինք, որովհետև նոր տարին տոնելու, ուղղակի զինվոր տարին, պետք է Սևան, նավով գնայինք Սևան, որովհետև ճամփա չկար, մինչև Սևան գնացինք, գիշերը տեղավորվեցանք, Արվատիլան կես մետրից ավելի ծուն կար և հոն մնացին։ Վերջը, կար ժարոտս եմ, մետ տասոր տևեց մինչև գնալը Երևան։ Երևան գնացինք, Երևանից 40 վագոն զինվոր նստեցավ գնացքի մեջը, իրիկուն մութ էր, դեպի Նախճիվան, Նախճիվանով մինչև Սարին ճակատ։ 42 թվի,
Pedervari vercerim ne, rovi çemişim. Gerek azar zimborlara meslanım ben, çünkü de mureyim tanım. Kharkov kagakiz 40 kilometre ru, Kristi Çanunov kyuhir. Vırat kyuhir. Uğutunov depi ursiz mezitarin, paç taştı mı çok kınımeyin. Mekel kangaracı. Kangara zamanaka 100 gram oği başlıcın. Եվ մեկ երկու վարկյան չանցած շիշած նաստուկներ, հիմա ճակատքի արձակում։ Եվ այդ ասելու պես մենք շախնադաձև բաժնվեցանք, որտև զինվորական պարամունքի օրենքն է, որ շախնադաձև պիտի պատրենք, որ մեկ մյուսի կնդակի չուսպանի։ Եվ մի 10 րոպե դեպի առաջ կպարգեինք, կլնեինք դեպի առաջ կպարգեինք, մեկ անգամից կարծես թե ինչպես կարկու դկուք հա, երկնգուց դիմացից ամեն կողմից կնդակի մեջ էինք։ Ամենից բարգեցանք, չեխերը, գնդացիզները, վերևից բոմբաները այնպես էին գալիս, որ եթե մուկի ծակ է կարողանային, մուկի ծակ մտնելու համար, պաշտպանվելու համար, այդպես կծկված մնացին։ Հրաման կար, որ հետ դառնալու իրավունք չունեք, այդպես մնացին։ Երբ որ կողքից գնայի, ծույնը, ցեխը, մարդուս ոտքի կտորները, մարմնի կտորները վերևից կթափեին։ Չգիտեմ, աստված ընձի պահեց, մի քանի րոպե ասեմ, համարյա թե կես ժամ տևեց այդ գնդակոծումը։ Մեկ էլ դիմացից նայեցա, էլեկտրական սույն եկա, գիտեք, ծունգեցում վազելով գնացի սույնի մոտը պարգեմ, որ գնդակ չկպի վեզի։ Այդ միջոցին երկու վարկյան չանցած, թե որ պարգացեմ, սույն էլ չկա, կապ ակոպ, չկա, որ խորում պարգացնեմ։ Մեկա, չգիտեմ, գուն քարի կտոր էր, պուլի կտոր էր, զարգեց ոտի սետևից, ոտից վեր էլավ նորեն վարենգավ, կարծեցի, որ սպանված եմ, կամ ոտս կտրված է, նայցը ոչ բան եղաշ չէ։ Մի քիչ պարգեցանք, ամբողջովին մինչև մութն ընգավ պարգեցանք ընդել։ Մութն ընգավ իրավունք չունենք հետ դալու, վերջը, կամաց-կամաց նա դավային ազատ սեցին, արդեն աղոտրան էր։ Դավային ազատ, այն կողմեն մարդիկ, այն 3000 հոգի մարդ չէր ու աչքիս, ամբողջովին դիակները մարդը ողջ մեռած մարդ չէի տեսնում, մարդու կտորներով էին քայլում, դեպի ավակվեցանք, հրամատարներ էին 3-4 հոգի, մեկը եկավ մեզի համբրեց և զեկուցեց, ժամանակը ռուսերեն էլ բարձի գիտեի, շատ քիչ բան էր, համբրվածքը լրիվ գիտեի, որ հեսա 63 հոգի ենք վերադարձել, ողջ մնացել, 3000 հոգի են։ Անդեղից մեզի հետ տարին, մեկ կիլոմետր ավելի հետ, ավելի շատ հետ չէին տանում, որովհետև առաջին զինվորներին պատերազմի հետ չեն տանում։ Նորեն երկու շաբաթվա ընթացքում 3000 հոգի լրացուցիչներ եկան, նորեն շարունակվեցավ, ուրիշ ճակատի վրա, նույն գրիստից գուղի, մյուս կողմ։ Հավել լևոն տետետեշուն հետ նկարվանք, ակոլ պանսինյանի ու դրենց հետեր ենք ես աստը բարգությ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  Свою честь и стади заставляя в унисон звучать сердца. Господа офицеры, как сберечь вашу веру, а наглядят, но уходят ребята, растворяясь в закатах. Va bene, so? Ho preso un po' di sole. Vedranno in tona smestona հաղթանակ ֆաշիզմի նկատմամբ։ Գերմանացի ֆաշիստերին հաղթեցին բռնապետությանը, Հայաստանում էլ հաղթեցին բռնապետությանը։ Շուշի ազատագրումի շուշանը չարը խափանվեց,
միհետ նոր չարակել, այդ էլ շուտով կխափողա։ Բանեցյան, բոլոր ես, այսպես ասաց անակնկա, սպասում ենք, թե ինչպիսին ա լինելու նոր խորհրդարանը։ Այ հակ պատրաստվում է ինչ-որ մեկի հետ կոալիցիա կազմի, ինչ-որ քաղաքական ուժի հետ բանակցություններ ապահովել։ Ինչ-որ մեկին պիտի գտնենք ընդեղ համոզենք կոալիցիա կազմի, տենանք որ դեպուտատի հետ կոալիցիա կազմի։ Իսկ այ ֆրակցիանը ո՞ր կավալյատը պայմանավորի։ Պայմանավորի չկա։ Ne yapıyorsun? Benim? Biri mi kamerada?